Donald J. Trump. Հանրապետական Թրամփը պատրաստվում է տոնել հաղթանակը, թեպետ ընտրության վերջնական արդյունքը դեռ հայտնի չէ։ Գործող նախագահը ոգևորվել է, որովհետև արդեն հաղթել է ամենախոշոր նահանգներից մի քանիսում։ Հաղթելը հեշտ է, գիտեք, պարտվելն է բարդ, դա ինձ համար չէ։ Մենք հաղթել ենք Ֆլորիդայում, հաղթել ենք հզոր Օհայոյի նահանգում, հաղթել ենք Տեխասում, նաև ակնհայտ է, որ մենք հաղթել ենք Ջորջիայում, նրանք մեր հետևից չեն հասնի, իսկ հաղթանակի համար նույնիսկ բոլոր նահանգները հարկավոր էլ չեն։ Թվիտերի նախագահ անունով հայտնի Թրամփը վստահ է, այս անգամ հաղթանակը լինելու է ավելի տպավորիչ, քան 4 տարի առաջ, երբ հակառակ բոլոր կանխատեսումներին դարձավ ԱՄՆ նախագահ, իսկ Բայդենը խարդախություն է անում իր պարտությունը չընդունելու համար։ Մրցակից դեմոկրատ 77-ամյա Բայդենը, որին Թրամփը սիրում է անվանել քնկոտ Ջո, հաղթում է խոշոր Արիզոնայում ու Փենսիլվանիայում։ Վստահ եմ, որ հաղթանակը մերն է։ Մենք այդ մասին գիտեինք, որովհետև եղել է աննախադեպ արտահերթ քվեարկություն և փոստով քվեարկություն։ Իդեպ վաղաժամ քվեարկությանը մասնակցել է ավելի քան 95 միլիոն ամերիկացի, դա անհանգստացնում է Թրամփին։ Այդ ընթացքում կարող էին քվեաթերթիկներ կեղծել։ Դրանք անբավեր ճանաչելու համար Թրամփը պատրաստվում է դիմել Գերագույն դատարան։ Խոսքը մեր ազգի պատմության ընթացքում ամենամեծ խաբեության մասին է։ Մենք դիմելու ենք Գերագույն դատարան, ուզում ենք, որ այդ քվեարկությունը կանգ առնի։ Իսկ արդյոք ԱՄՆ նախագահի փոփոխությունը կբարելավի Հայաստանի հետ հարաբերությունը։ Ով էլ ընդերվի, պարզ է, որ պետք է փորձենք այդ ընդրվածի հետ մեր հարցեր լուծել և փորձել մեր խնդիրները ներկայացնել։ Մասնագետները կարծում են, որ Ամերիկայի հետ հայանպաստ օրակարգ ձևավորելու համար առավել կարևոր է ոչ թե ԱՄՆ նախագահի ով լինելը, այլ հենց մեր աշխատանքը։ Աննա Սարգսյան, Մայիս Վարդանյան, Արմնյուս։